Նախկինյութին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Նիկոլ Փաշինյանը ցուցվանգի առաջ 168 ժամ։ 168 ժամը գրում է Զինված ուժերի գլխավոր շտաբի եւ բանակի հրամակազմի նախորեին արված հայտարարությունը Հայաստանում ստեղծել է բոլորովին նոր քաղաքական իրավիճակ։ Նիկոլ Փաշինյանն առնվազն մասամբ կորցրել է իշխանությունը, նա ելևս չի տիրապետում պետության ամենազդեցիկ ուժային կառույցին՝ բանակին։ Ընդ որում ամենազդեցիկ լինելով բանակի իրականում նաև ամենալեգիտիմ կառույցն է, ինչպես հասարակության ունեցած անվերապահ վերաբերմունքի առումով, այնպես էլ այն իմաստով, որ հանրությունն ամենաշատը կապված է հենց բանակի հետ։ Հազարավոր ընտանիքի երեխաներ ծառայություն են անցկացնում բանակում։ Այս իմաստով Նիկոլ Փաշինյանի ու նրա թիմակիցների հողումները իշխանության լեգիտիմությանը մեղմասած հիմնավոր չեն, քանի որ եթե Նիկոլ Փաշինյանն իրեն համարում է լեգիտիմ իշխանություն, ապա իր հրաժարականը պահանջում է պետական կառավարման ու անվտանգային համակարգի ամենալեգիտիմ կառույցը՝ բանակը։ Ժամանակը մեղմասած չի աշխատում Նիկոլ Փաշինյանի օգտին, իսկ իրականում աշխատում է նրա դեմ։ Նիկոլ Փաշինյանը չի կարողանում կտրուկ քայլերի դիմել բանակի դեմ, քանի որ այդպիսով բանակի ղեկավարությանն ու նաև միջին օղակներին էլ ավելի կհամախմբի իրար դեմ։ Մյուս կողմից նա չի կարող նաև ինչ-որ քայլերի չդիմել, քանի որ դրանով ցույց կտա, որ այլևս չի տիրապետում իրավիճակին։ Այս պայմաններում Փաշինյանի ընտրությունը մեծ չէ։ Լավագույն դեպքում նա կարող է հայտարարել արտահերթ ընտրությունների անցկացման մասին, սակայն խիստ կասկածելի է, թե ինչպես դա կընդունվի հրապարակի ու նաև խորհրդարանի քաղաքական ուժերի կողմից։ Երբ է առաջին անգամ Ունիկ Գասպարյանը հակադրվել Նիկոլ Փաշինյանին, նրանց հարաբերությունները լարված են շատ վաղուց։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի եւ շտաբի մյուս անդամների հայտարարությունը, որով պահանջում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականը, շարունակում է լայն քննարկման առարկա լինել։ Մինչև հիմա սակայն պաշտոնապես հայտնի չէ, ինչ պատճառով լարվեցին երբեմնի միմյանց համար վստահելի պաշտոնյաների հարաբերությունները։ Մի բան փաստ է, առաջին անգամ չէ, երբ Օնիկ Գասպարյանը հակադրվում է Նիկոլ Փաշինյանին, նրանց հարաբերությունները լարված է շատ վաղուց։ Ժողովուրդ օրաթերթը դեռ 2020 թվականի նոյեմբերի 26-ին գրել էր, որ Օնիկ Գասպարյանը հրաժարականի դիմում է ներկայացրել գլխավոր շտաբի պետի պաշտոնից, սակայն և կառավարությունից, և ՊՆ գեներալները նրան խնդրել են չհեռանալ, և Գասպարյանն ընդառաջել է։ Փաշինյանի հայտարարությունը փչացած Իսկանդերի մասին եղավ այն կետը, որը Գասպարյանին և իր գործընկերներին ստիպեց հրապարակավ հայտարարություն տարածել և պահանջել նրա հրաժարականը։ Դիլիջանցիներ, ուրախացեք, որ Նիկոլի շնորհիվ որց քաղաքապետ ունեք, համացանցը ծաղրում է Դավիթ Սարգսյանին։ Ինչպես հայտնել էինք, Նիկոլ Փաշինյանը Դիլիջանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար էր նշանակել բենզալցակայանի նախկին աշխատակցին, ով անձնական տվյալների ձևաթուղթում իր սեռի դիմաց գրել էր «Արու», համացանցի արձագանքը չի ուշացել։ Դիլիջանի նոր քաղաքապետն է, ծանոթացեք, առանց բարձրագույն կրթության, բենզալցակայանում աշխատանքի հարուստ փորձով, սակայն ամենացնցող Սույն Պարոնի սեռական պատկանելությունն է։ Պարզվում է, Դիլիջան համայնքի ղեկավարի պաշտոնակատար Նարու է, նա անձնական տվյալների ձևաթղթում իր սեռային պատկանելության տողում գրել է «Արու»։ Այս դեբիլը անգամ սխալ էր գրել իր ավարտած ֆակուլտետի անունը, հետո ջնջել, շտկել էր։ Դիլիջանի քաղաքապետ Նարու է, դավաճան Նիկոլի կողմից Դիլիջանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակված իր պես թերուս կենսագրությունը լրացնելիս իր սերի վերաբերյալ գրել է, որ ինքը Արու է, սա ողբերգություն է։ Դավաճան Նիկոլը դիդմամբ է այս կադրերին նշանակում բարձր պաշտոնների, նա միտումնավոր քանդում է երկիրը։ Հետգրություն, դիլիջանցիներ, ուրախացեք, որ Նիկոլի շնորհիվ որց քաղաքապետ ունեք, սա էլ գրել էր Գագիկ Համբարյանը։ Քոչարյան Կարենն էլ գրել է, բա որ ասում եմ, ժեղ չեք հավատում, ժեղը հոպոզով պոչով չի լինում։ Նիկոլ Փաշինյանը Դիլիջանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել է բենզալցակայանի նախկին աշխատակցին, սակայն զավեշն այսքանով չի ավարտվում, Դիլիջան համայնքի ղեկավարի պաշտոնակատարը անձնական տվյալների ձևաթղթում իր սեռի դիմաց գրել է «Արու»։ Նա միջնակարգ մասնագիտական կրթություն ունի, անգամ սխալ է գրել իր ավարտած ֆակուլտետի անունը, ապա շտկել է։ Հետգրություն, ուշադին նայեք, ծննդյան վայրը տողն է, այս հանճարը այդ տողի դիմաց գրել է «Հասցեն»։ Սարգիս Ալեքսանյանը գրել է. «Կարծում եմ դիլինջանցիներն արժանի են ունենալ ավելի գրագետ համայնքապետ, Արու լինելը դեռ բավարար պայման չէ այդ պաշտոնին նշանակվելու համար»։ Արամ Մանուկյան, «Այդ Արում սկի ծննդավայրը բնակության վայրից էլ չի տարբերում, տան Հասցեն է գրել ծննդավայրի տեղը»։ Նիկոլ Փաշինյանն ընդամենը խամաճիկ է, պայմանավորվածություններ կան, Կարպիս Փաշոյան,
Հրապարակախոս Կարպիս Փաշոյանը Facebook-յան իր էջում գրել է. Հայաստանում ներկաների եւ նախկիների պայքարն արդեն վաղուց գոյություն ունի։ Իրական կոնֆլիկտը անկախության կողմնակիցների եւ հակառակորդների միջև է։ Իսկ Նիկոլ Փաշինյանն ընդամենը խամաճիկ է, որը շարունակում է պաշտոնավարել Վաշինգտոն, Բրյուսել, Մոսկվա կոնսենսուսի շնորհիվ։ Հենց այդ կոնսենսուսը խաթարվի, նա անմիջապես դուրս կշպրտի կառավարության շենքից։ Կոնկրետ ուժային կենտրոնների դիտանկյունից իմաստ չկա Փաշինյանին փոխարինել մեկ ուրիշով եւ զրոյից բացատրել իր երիտասարդությունն ու կարգը։ 2.5 տարում հազիվ նրան են բացատրել այն էլ ամեն ինչ ոչնչացնելու, Ղարաբաղը կորցնելու ու հազարավոր տղաներին մսաղացը լցնելու գնով։ Պայմանավորվածություններ կան։ Եթե իրենց առաջարկը հրաժարականն է, ապա մերը ընտրություններն են։ Լենա Նազարյան։ Եթե իրենց առաջարկը հրաժարականն է, ապա մերը ընտրություններն են։ Այս մասին Civinet-ի հետ զրույցում նշել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը, որպիսի հանգուցալուծում տեղի ունենա այն ուժերը, որոնք մարդկանց հրապարակներ են տանում, պետք է հանգուցալուծման ցանկություն ունենան։ Իմ պատկերացմամբ նրանք հանգուցալուծում չեն ունենում։ Չեն ուզում ժողովրդին հարցնել, թե ինչ է ուզում ժողովուրդը։ Նրանք պարզապես ուզում են, որ մենք գոյություն չունենանք, բայց մեր գոյությունն ինքնանպատակ չէ։ Ուրիշ խումբ մարդիկ մտածում են, որ մենք պետք է լինենք, քանի որ մեզ հետ են կապում Հայաստանում որոշ գործընթացների շարունակությունը։ Նրանք մեզանից ակնկալիքներ ու պահանջներ ունեն։ Հիմա ինչ անել։ Արտահերտ ընտրությունները հանգուցալուծման ճանապարհներից մեկն է, բայց վարչապետը 3 հրավիրեց քննարկումների։ Կարող են դիտել այդ ճանապարհներ, եթե իրենց առաջարկը հրաժարականն է, ապա մերը ընտրությունն է, ասել է Լենա Նազարյանը։ Իմ միամիտ խապված ժողովուրդն արեց մի քայլ, որի տակից բոլորս ծանր գին վճարելով փորձում ենք դուրս գալ։ Արմեն Աշոտյան։ Հայաստանի հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն պատահ չի համարում խոսել այն մասին, թե ինչու գլխավոր շտաբն ավելի վաղ հանդես չեր եկել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող հայտարարությամբ։ Կարծում եմ, ժամանակը չէ այսօր մունատ գալ եւ փորձել հասկանալ, թե ով շուտ մտավ պայքարի մեջ, ով ուշ։ Ով երբ տեսավ, որ այս մարդը, որ սոսնձված է վարչապետի աթոռին, Դավադիր Կապիտուլյանտ է եւ ով տեսավ ի սկզբան է, որ նա Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ որևէ առնչություն չունի։ Մենք հանրապետականներս 2018 թվականի ապրիլից դա գիտեինք, բարձրաձայնում էինք, որ սրա իշխանություն տալ չի կարելի, եւ ցավոք սրտի իմ միամիտ խապված ժողովուրդն արեց այն քայլը, որի տակից բոլորս այսօր շատ ծանր գին վճարելով փորձում ենք դուրս գալ, ասաց Աշոտյանը։ Իրանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական գործողությունները սկսվում են։ Նաիրի Հոխիկյան։ Միջհետնիկ հակամարտությունների փորձագետ Նաիրի Հոխիկյանը Facebook-յան իր էջում գրել է. Իրանի նկատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական գործողությունները սկսվում են։ 2020-ի նոյեմբերի 10-ին նշել էի, որ Արցախից հետո հաջորդ թիրախում Իրանն է լինելու։ 2020-ի դեկտեմբերի 7-ին ազգային ժողովում հայտարարել էի, որ առաջիկա ամիսներին մեծ վտանգ է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Թուրքիան Իսրայելի անմիջական աջակցությամբ կսկսեն Իրանի հյուսիսային շրջաների վրա հարձակումը, օգտագործելով նաեւ Արցախի գրավյալ տարածներում տեղակայված ահաբեկիչներին։ Փորձագիտական շրջանակները հակադարձում էին, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները նոր նախագահ Ջոն Բայդենը խաղաղության կողմնակիցն է եւ չի գնա Իրանի դեմ հարաբերությունների լարման ճանապարով։ 2021 թվականի փետրվարի 25-ի գիշերը Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բայդենի հրամանով ամերիկյան կործանիչները ավիահարվածներ են հասցրել Սիրիայի իրանական ուժերին։ Բայդենի խոսքով իրենք սկսում են պատժիչ գործողությունները Իրանի նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանը գաղտնի այցով Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ է, Մեդիապորտ։ Մեդիապորտ Telegram-յան ալիքը գրում է. Գեներալին տդ ու գշպետը նախագահին հարյուրավոր փաստեր են ներկայացրել։ Պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանի անտրամաբանական ու դավաճանական հրահանգների վերաբերյալ, հայտարարելով, որ իրենց որոշումը չի փոխվելու, նա պետք է հեռանա։ Մեդիապորտի տեղեկություններով Արմեն Սարգսյանը բառացիորեն ապշած դուրս է եկել շտաբից։ Այս պահին Նիկոլ Փաշինյանը գաղտնի այցով Հայաստանի Հանրապետության նախագահի մոտ է, փորձում է համոզել, որ նա ստորագրի Օնիկ Գասպարյանի ազատման հրամանը։ Հանդիպման ավարտին կներկայացնենք մանրամասներ։ Երկու փաստ եմ ուզում ընդգծել բանակի վերաբերյալ Կապիտուլյանտի երկու փաստի մասին, Արփինե Հովանիսյան։ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Երկու փաստ եմ ուզում ընդգծել բանակի վերաբերյալ Կապիտուլյանտի երկու փաստի մասին։
Փաստ առաջին 2017 թվականին 2007 թվականի համեմատ պաշտոնական ծախսերն ավելացել են 198.6 միլիարդ դրամով, այսինքն 10 տարվա ընթացքում պաշտպանական ծախսերն ավելացել են միջինը տարեկան մոտ 20 միլիարդ դրամով։ Փաշինյանի ապաշնոր կառավարման արդյունքում 2021 թվականին 2017-ի համեմատ պաշտպանական ծախսերն ավելացել են ընդամենը 17.8 միլիարդ դրամով, այսինքն 4 տարում ապահովել է ավելի քիչ աճ, քան նախկինում աճում էր ամեն տարի։ Փաստ երկրորդ, 2018-ի մայիսից ի վեր զինված ուժերի զենք զինամթերքի ամբողջ համալրումը իրականացվել է նախորդ իշխանության կնքած պայմանագրերով։ Փաշինյանի ապաշնոր թիմը չկարողացավ անել ընդամենը երկու բան. չեղարկել նախկին իշխանության կնքած մի քանի կարևոր պայմանագիր, որով պետք է մատակարարվեր, օրինակ, հակաութային պաշտպանության համակարգեր, տոր համալիրների երկու խմբականակ և այլն։ Եվ երկրորդ, չեղարկված պայմանագրերի փոխարեն գնել ՕՍԱ ԱԿ համակարգեր և Սու-30-ներ, որոնք պատերազմի ժամանակ ցույց տվեցին այդ գնման ողջ անհեթեթությունը։